Սիրելի բարեկամներ, երբ անցած տարի լրացավ Լեոնիդ Ենգիբարյանի ծննդյան 85-ամյակը, կարծում եմ շատ շատերն էին ցանկանում, որպեսզի նրա անունը հավերժացվի Երևանում, եւ ես նախաձեռնեցի ստորագրահավաք համացանցի միջոցով յուրախություն մեզ բազմահազար երևանցիներ եւ ոչ միայն երևանցիներ, հայեր եւ իդեպ ոչ միայն հայեր, այլ ազգի ներկայացուցիչներ նույնպես կային, մասնակցեցին ստորագրահավաքին եւ մենք ներկայացրեցինք այդ խնդրանքը քաղաքապետարանին։ Ես շնորհակալ եմ մեր քաղաքապետին, շնորհակալ եմ ավագանու բոլոր անդամներին քաղաքապետարանի, որ այսօր մենք վերջապես հասանք մեր երազանքին, եւ այսօր Լեոնիդ Ենգիբարյանը ունի իր մշտական տեղը այստեղ։ Ասեմ, որ այս գործը ստանձնեց եւ նախագիծը կազմեց ավագանու անդամ Արման Անտոնյանը։ Ես անձամբ ուզում եմ առանձնակի շնորհակալություն հայտնել Արմանին եւ հրավիրել խոզափողի մոտ։ Ընդժեմ, Արման։ Շնորհակալություն, Վիճարյան։ Սիրելի երևանցիներ, միզարդու պան քաղաքապետ, հարգելի գործընկերներ, հյուրեր և ուղղակի Լեոնիդ Ենգիբարյանի արվեստը սիրող մարդիկ։ Այո, 2020 թվականին Երևանի ավագանու որոշմամբ կրկեսին հարակից Պուրակը անվանակոչվեց հայկական ԽՍՀ ժողովրդական արտիստ, կինոյի և էստրադայի դերասան, գրող, մեծ արտիստի Լեոնիդ Ենգիբարյանի անվամբ։ Ցավոք, 2020 թվականի արհավիքները հնարավորություն չտվեցին նախ մեծարելու արտիստին, ապա բացելու իր անվան Պուրակը, սակայն այսօր իր ծննդյան օրը մենք ունենք այդ հնարավորությունը միասին նախ մեծարելու մեծ արտիստին, ապա բացում անելու այն անկյունի, որը կրելու է այսօրվանից արդեն պաշտոնապես իր անունով, այն անկյունի, որտեղ ինքը շատ երկար տարիներ և երկար ժամանակներ հնարավորություն է ունեցել մտորելու, խորհելու, իր հետքերով անցնելու տարբեր իր գործերի հետ, ինչպես որ մենք նաև տեսնում ենք հայտնի ֆիլմում, որտեղ ինքը խաղացել է իր դերում, և վերջապես իր այդ սիրելի անկյունը, որը իդեպ պետք է ասեմ, համայնք մասնավոր համագործակցությամբ, մասնավորապես ծաշիր ընկերության կողմից բարեկարգվեց, և Երևանի քաղաքապետարանը վերջապես հնարավորություն ունեցավ վերատեղադրելու իր արձանը։ Պետք է ասեմ, որ Լոնյան ուներ հիմնականում 3 սիրելի քաղաքներ. Մոսկվան, որտեղ ինքը ծնվեց, Ռագան, որտեղ ինքը սեր գտավ, և Երևանը, որտեղ ինքը սկսեց իր մասնագիտական մեծ գործունեությունը, և չնայած այն հանգամանքին, որ նա կարճ ապրեց իր 37 տարիների ընթացքում, նրան հաջողվեց միլիոնավոր մարդկանց սրտեր բացել, նրան հաջողվեց ժպիտ պարգևել միլիոնավոր մարդկանց ոչ միայն նախկին խորհրդային միության։ Եվ մենք այսօր մեծ պատվով ենք իրեն մեծարում, և մեծ պատվով ենք իրեն անունով Պուրակը բացում տեսել միասին։ Եվ վերջում ավելեմ, որ Լեոնիդ Ենգիբարյանը շատ աֆորիզմներ է ունեցել, շատ թևավոր խոսքեր է ունեցել, և այդ խոսքերից մեկը այն էր, որ չի կարելի պատասխանատու պաշտոններ վստահել հումորից զուրկ մարդկանց։ Այդ առումով նաև և ոչ միայն մեր Երևանը և երևանցների բախտը բերել է իդեմս մեր պարոն քաղաքապետին։ Այնպես որ, այո, ինքը ունեցել է շատ դժվար կյանք, բայց մենք իրեն հիշում ենք ժպիտով,
եւ մենք իրեն միշտ մեծարելու ենք ժպիտով։ Շնորհակալություն եւ շնորհավոր։ Ես շարժենք ձեր համբերությունը, կարծում եմ եկավ ժամանակը, որպեսզի կտրենք Լեոնիդ Ենգիբարյանի անունը կրող այս Պուրակի կարմիր ժապավենը։ Եվ ես այստեղ եմ հրավիրում Երևանի փոխքաղաքապետ Գայանե Մելքոմյանին եւ ավագանու անդամ նախագծի հեղինակ Արման Անտոնյանին։ Ընդդեմ